Երկիրս հետո ես, երկրիս հետո միայն ինձ։ Իշխանություն ձևավորելու պարագայում Դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցությունն առաջնորդվելու է այս գաղափարախոսությամբ։ Քաղաքական խորհրդի քարտուղար Ռաֆայել Գրիգորյանի խոսքով իրենց առաջին քայլերը հստակ են։ Անազնիվ միջոցներով վաստակած գույքի ամբողջական վերադարձ պետական բյուջե և ազգային բանակի այնպիսի հզորացում, որ մյուս երկրները Հայաստանի հետ հաշվի նստեն, իսկ երկրի կառավարման համակարգում ներգրավելու են միայն արդար մրցույթներով անցած արհեստավարժ մասնագետների, անկախ կուսակցական շահից։ Երկիրը ճիշտ ռելսերի վրա դնելու գլխավոր նախապայմանն ըստ կուսակցության օրենքի գերակայությունն է։ Գրիգորյանի խոսքով օրենք շրջանցելը պետք է դառնա ամենախիստ պատժելի երևույթը բոլորի համար, ներքևից վերև։ Հայը և Հայաստանի քաղաքացին պետք է ֆիզիկապես վախենա օրենքից։ Մեր գլխավոր, այսպես ասած, նշանաբանը դա է՝ օրենքի դիկտատուրա։ Դրանից խիստ ձևակերպում, կարծում եմ, որ անհրաժեշտություն էլ չկա ունենալ, որովհետև օրենքի դիկտատուրա, այն բոլոր նախաձեռնությունները, այն բոլոր աշխատանքները, այն բոլոր գործողությունները, որը տեղի կունենան այդ դիկտատուրա ասացի ներքո, հնարավոր չէ պատկերացնել, որ արդյունք չի տա կամ իրեն չի արդարացնի։ Մենք այդպես ենք գտնում։